Վարեց ձեզ, օրեր առաջ մամուլի ասուլիս տվեցի Սևազգեստ մայրերից մի քանիսի, դուք չեք ուզում, դուք էլ ասուլիսով հանդես գալ։ Մենք ոչ մի կազմակերպության մեջ, ես էս 10 տարի ապրում եմ, ես ոչ մի կազմակերպություն չեմ մտել, որովհետև այդ կազմակերպությունները ֆինանսավորվում են պաշտպանության նախարարության կողմից։ Ինձ պետք չի այդ կազմակերպությունները մտնել եւ ես երբեք չեմ մտնի այդ կազմակերպ։ Որևէ արձագանք դեռևս չկա, չէ՞։ Ոչ, մենք ես մի քանի օր առաջ քննարկում եղավ այս սահմանադրական ծողոցների մասին եւ բանակի մասին անդրադարձան եւ ես ասեցի, այնտեղ որ բանակում ոչ մի բան չի փոխվել, բանակի սպանդը շարունակվում է եւ կշարունակվի մինչեւ որ որովհետեւ ես անբաժանության մտնող տապերում այս նորանոր սպանությունները եւ տեսեք որ ծողոցները շատանում են, մեր շարքերը հավալրվում են Սևազգեստ մայրերով, շատ ցավով եմ ասում, մեծ ցավով եմ ասում, ես չեմ ուզում ոչ մի մայր ավելանաստեղ, ես չեմ ուզում ոչ մի զինվորի գլխի մաս պակասի, բայց քանի որ չեն պատժվում հացակործները, շարունակվելու է ու շատանալու են մեր նման մայրերը, ուղղակի ես մի բան եմ ուզում ասեմ, կոչ եմ անում բոլոր ծնողներին, այ հաջորդ 5 շաբթի կոչ եմ անում ովքեր որ ունեն, ովքեր այս մեր կարգավիճակում են հայտնվել, հաջորդ 5 շաբթի կառավարության նիստի ժամանակ այս հրապարակը լցվեն, որովհետև եթե բոլորը գան այսքան սպանված զինվորները, այս հրապարակում տեղ ու դաթար չի լինի, այդքան շատ են զինվորները սպանված, խաղաղ պայմաններում սպանված, խաղաղ պայմաններում սպանում են ու ասում են ինքնասպան ա եղել, այս վերջի դեպքը 30-ի ամսի 30-ի հունվարի դեպքը իմ տղայի զորամասում ա եղել, ես տարիներ շարունակ մարտի 15-ին իմ տղայի սպանության 10 տարի կլրանա, ես 10 տարի ա մի 5 շաբթի նույնիսկ բաց չեմ թողել, եկել եմ ամեն անգամ գոռում եմ որ իմ տղայի սպանել են բարելանյութի գողության ականատես լինելու պատճառով, եթե զինվորը մի բան տեսնում ա իր գլուխը ուտում են, դրա մասին նաև վկայեց Գևորգ Կոստանյանը այն ժամանակ 11 թվականին, երբ որ նոր էր նշանակվել, ինքը հանրային ալիքով, Հայաստանի առաջի ալիքով հայտարարություն արեց, որ այո, Վալերիկ Մուրադյանը ականատես ա եղել զորամասում բազմաթիվ չարաշահումների, ես թե ասում եմ սալարկի գողություն ա տեսել իմ տղեն, ինքը ասեց որ բազմաթիվ չարաշահումների, եւ ինձ էլի են եկել ասել որ Վալերը մենակ սալարկի գողություն չտեսել այդտեղ, Վալերը շատ բան այնտեղ տեսել որ գլուխը կերել է, այո, եւ ես ասում եմ, ես հստակ բարձրաձայնում եմ, զինվորը եթե մի բան տեսավ, լինի դա սպա, լինի դա սովորական շարքային զինվոր, իր գլուխը ուտում են, այն ինչ որ պիտի չտենա, եթե տեսնում ա ուրեմն իր գլուխը ուտում են, այդ զինվորի չեն խնայում,